İhakir ռազմագերիների եւ անհետ կորածների խնդիրը ամենակարևորագույնն է այսօր եւ ցավում եմ, իրականում ցավում եմ, որ Նիկոլ Փաշինյանը կամ չկարողացավ, կամ նույնիսկ իրեն չլսեցին, կամ ես բանակցություններին չեմ մասնակցել, չեմ կարող բուն պատճառներ ասել, բայց այդ մարդը իզորու չէ, չի կարողանում լուծել այն կարևորագույն խնդիրը, որը այսօր կանգնած է առհասարակ հանրության առջև։ Հասկանում եք, այստեղ խնդիրը պետք է դիտարկել հետևյալ կտրվածքով. Ռազմագերիների եւ անհետ կորածների խնդիրը շատ ակնհայտ ցույց է տալիս Ադրբեջանի չակերտներում Թուրքիայի իրական նպատակները կարճաժամկետ եւ միջնաժամկետ պարագայում տարածաշրջանում եւ առհասարակ Հայաստանի հանդեպ եւ այս պարագայում խոսել ինչ որ ճանապարհների կամ բարեդրոցիական հարաբերությունների կամ դիվանագիտական հարաբերությունների դա իրականում քաղաքական խելագարության կանխավարկածից է առհասարակ ես չեմ անձնավորում դա գլոբալ առումով եկեք նայենք ինչ վերաբերում է խորհրդանական խողովակներին ապա չեմ կարող ասել բոլոր խորհրդանական ուժերի անունից, բայց կարող եմ ընդգծել, որ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը, խմբակցության падգամավորները, նույնիսկ անուններով Տիկին Իսայանը, Շաքե Իսայանը, Տիկին Տոնոյանը, Տիկին Զորաբյանը, ես եւ մեր բազմաթիվ գործընկերները օր ու գիշեր սա առանց չափազանցնելու աշխատում ենք, աշխատել ենք եւ աշխատելու ենք այդ ուղությամբ օգտագործելով բոլոր հնարավոր եւ անհնարին լուսման եղանակները, ասեմ ավելին, այդ հարցը նաև պարոն Ծառուկյանի անմիջական ուշադրության մեջ է եւ ես անձինս ամենօրյա ռեժիմով զեկուցում եմ պարոն Ծառուկյանին, թե ինչ ենք մենք արել եւ ինչ է կատարվում այդտեղ։ Շատ կարեւոր է հասկանալ, որ այս կարեւորագույն խնդիրը, որը պետք է լուծվի եւ հնարավորինս շուտ պետք է լուծվի, հիմնական խողովակները իրեն գտնվում են իշխանությունների ձեռքում եւ այդ խողովակների կամ ոչ հմուտ օգտագործումը կամ թերի օգտագործումը կամ չօգտագործումը ես շատ կդժվարանամ հիմա հստակ, հա, այդ քայլերի տրամաբանությունը հասկանալ, ինքը բերում է նրան, ինչին ինքը բերել է։ Պարոն Աբովյան, հիմա արտաքին գործերի նախարարը արտաքին հարաբերությունների հանձնաժողովում հանդիպում է անցկացնում ու այնտեղ արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահը ընդգծեց, որ Լուսավոր Հայաստանը եւ Բարգավաճ Հայաստանը չեն մասնակցում այս քննարկմանը, ինչ որ քաղաքական որոշում կա քննարկմանը չմասնակցելու թե այլ պատճառով։ Գլոբալ առումով գոյություն ունի սենց գաղափար։ Մենք չունենք ըստ էության ոչ մի ընդհանուր օրակարգ իշխանությունների հետ նաև այդ դաշտում, որովհետև այն ապաշնոր կներեք հազար անգամ ստիպված են օգտագործել գիտակցված կամ անգիտակից, հա, անգրագետ քայլերը, որոնք մենք տեսնում ենք դիվանագիտական դաշտում, խոսքը բնավ հստակ նախարարի մասին չէ առհասարակ, հա, եկեք դիտարկենք ընդհանուր առմամբ, իրենք պարզապես չեն թողում ոչ մի հնարավորություն, ոչ մի նույնիսկ նշույլ, ինչ որ բան լսել կամ ինչ որ բան քննարկել, ինչը քննարկենք, ինչը քննարկենք։ Այո, այո, տեղյակ ենք, որ փակ հանդիպում պետք է լինի, բայց ինչ մենք քննարկենք, մենք այսօր հասկանում ենք մի բան, որ այն բոլոր խնդիրները, կլինի դա դիվանագիտական դաշտում, կլինի դա ներքին քաղաքականության դաշտում կամ արտաքին քաղաքականության դաշտում, իրեն գալիս են եւ կանգնում են Նիկոլ Փաշինյանի վարած ապաշնոր քաղաքականության, եթե կցանկանաք, տրամաբանության կամ փիլիսոփայության մեջ, որը չի փոխվի, որը շարունակվում է։ Եվ այս պարագայում մենք ինչ քննարկենք, հասկանում եք, երբ որ օրինակի համար խոսքը գնում է դիվանագիտական հարաբերությունների մասին, կհիշեք, որ պատերազմից անմիջապես հետո միանգամից սկսեցին խոսել դիվանագիտական հարաբերությունների մասին։ Ես մի հարց բարձրացանեցի, որի պատասխանը մինչ այսօր չեմ ստացել եւ չեմ ստանա ըստ էության։ Օրինակ, եթե դուք Թուրքիայի հետ դիվանագիտական հարաբերություններ եք հաստատում, դուք գոնե տեղյակ եք Թուրքիայի նախապայմաններից։ Իսկ նախապայմանը լինելու է հետևյալը, որ հայոց ցեղասպանության հարցը պետք է հանվի առհասարակ օրակարգից, որ Հայաստանը պետք է հրաժարվի հայդատիկ գաղափարներից, ինչը նշանակում է տոտալ տապալում, հա, բոլոր այն մեր տեսլականի, հա, ազգային տեսլականի, եւ փաստացի ստացվում է, որ եթե Հայաստանը գնում է դիվանագիտական հարաբերությունների հաստատման Թուրքիայի հետ, ապա այս պարագայում թուրքական
թե դիվանագիտական, թե քաղաքական, թե առևտրատնտեսային էքսպանսիան անխուսափելի է Հայաստան, որը կբերի, ես վստահ եմ դա ասում, ուղղակի ոչնչացման։ Նույնը վեր Այո, իհարկե կա եւ այդ վտանգը չտեսնելը նա մարդ պետք է նվազագույնը կույլ լինի, որ չտեսնի այդ վտանգները։ Տեսեք, նույնը Ադրբեջանի մասով։ Եթե դու գնում ես Ադրբեջանի հետ օրինակ դիվանագիտական հարաբերությունների բարելավման ճանապարով եւ պնդում եք, որ այո, պետք է անպայման դիվանագիտական հարաբերություններ հաստատել, որովհետեւ դա կբարձրացնի օրինակ, չգիտեմ, Հայաստանի անվտանգության մակարդակը, ինձ մոտ տպավորությունն է, որ այդ մարդիկ, որոնք այդ մտքերը արտահայտում են, կամ կրկնում են ադրբեջանական կամ թուրքական քարոշա մեքենայի հիմնական թեզերը, կամ չեն հասկանում առհասարակ ինչա կատարվում։ Եթե դու գնում ես Ադրբեջանի հետ դիվանագիտական հարաբերությունների հաստատման, միանշանակ դա նշանակում է, որ դու պարտավորվում ես որոշակի աշխարհակ տարածաշրջանային իրողությունների պրո-ադրբեջանական եւ պրո-թուրքական տեսլականի ներքո ընդունել, օրինակ Ադրբեջանի տարածքային ամբողջականության հարցը, հա, որը մենք 30 տարի ի վեր ասում ենք, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ինքը ոչ մի կապ չունի Արցախի հանրապետության հետ։ Հա, բայց ինչու օրինակ այն ժամանակ չէին գնում դիվանագիտական հարաբերությունների հաստատման կամ չէին խոսում, որովհետև շատ լավ հասկանում էին, որ Ադրբեջանը յուրաքանչյուր դեպքում նախապայման է դնել։ Իսկ Ադրբեջանը այսօր մենք տեսնում ենք, ինչ նախապայման դնում է, այդ նախապայմանի Հայաստանի Հանրապետությունը գնում է իշխանությունները այսօրվա։ Ինչը ըստ էության խոսում է, խաղում է կամ աշխատում է միայն ադրբեջանական, թուրքական կամ ավելի լայն, եթե նայենք պանթուրանական այդ մեծ պրոյեկտի շրջանակներում։